Ակացիական հակուստով մարդ կա, բոլորի դեմքերը նկարեք, բոլորի անխտիր, դա անցագործությունը, նկարեք առանց տարբերանշան, առանց անուն, առանց թիվ, տեսնենք ովքեր են այս մարդիկ, որ խմբերից են եկել։ Մտածում եք նրանք օպերատիվ ծառայողներ են։ Նրանք իրավունք չունեն այստեղ լինելու առանց տարբերանշանի, եթե այստեղ իրենք որևէ գործ անեն, պատասխանատվություն ո՞ւմ է մնալու, ո՞ւմ վրա։ Հանցանք գործեն, ով է դրա պատասխանատալու։ Ես հենց դրա համար եմ ասում, Սյուզի ջան։ Պետության և մարդու հանդեպ տարբերությունը բավականին մեծ է։ Բարև ձեզ, բարի երեկո, լավ եք։ Խնդրանքս կատարեք, այդքանի շնորհակալ կլինեմ։ Դրա պատճառ շարունակելեք այսօր փակել։ Հիմա մենք խոսում ենք Աբրահամը, խնդրում եմ։ Ձեզ հաջողվեց լարվածությունը թուլացնել, ինչ էին փորձում անել, ինչ։ Անկեղծորեն մեր երիտասարդները որոշակի գործողություններ ունեին անելու, ոստիկանապետն է կամ ով աղել են, հա, տեղակալը երևի, չեմ էլ իմանում։ Նախարարի տեղակալը, փոխնախարարն է։ Ահա, չգիտեմ ով էր, անկեղծ։ Եթե Վարդանն է, Վարդանն է, ապա տեղակալը։ Հա, դա նույն նկարագրով մարդիկ են, կարևոր չէ։ Ուրեմն ասել էր, որ չեք անելու, չգիտեմ ինչ եք անելու, ես մոտ չեմ եղել, պարոն Դանելյանն է եղել։ Նկարներով ակցիան է։ Մեր երեխաները, երիտասարդները գետնի վրա գրություններ են թողել, դատավոր թե ծառա, իրենք արգելել են այնտեղի բրթե, բայց իրականացրել, ասում են չենք թողնելու, բայց եղել են։ Իրականացվածը, դիմացը մայթի վրա գրվածը, դատավոր եք թե ծառա եք, ընտրություն կատարեք։ Այնտեղ կարող եք նկարել, ցույց տալ, որ իմանան, որ դա էլ չեն կարող կանխել, ինչի համար են կանխում, ես դա չգիտեմ։ Իսկ հիմա այստեղ ինչ է սպասվում, ինչ է Բաղրամյան փողոցն փակել են, չնայած մի քանի անգամ զգուշացին բացել, բնականաբար չբացել։ Այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է մեր գործողությունները անելու, կմնա ու կշարունակենք։ Օպերային հարող հատվածում մեծ երկերաներով ոստիկանական ուժեր են կենտրոնացած եւ կառավարության շենքը ամբողջովի շրջափակված։ Տեղյակ եմ։ Այդ թվում կառավարական երկրում։ Սյուզի ջան, առաջ ասացին, որ Փաշինյանի քնելու վայրն էլ է ամբողջովի շրջափակված, այդքան ոչ ունենք մենք։ Այդքան զորք չունենք երևի, բայց այդքան վախ ունեն։ Ամեն ոստիկանի ներկայությունը չափեք որպես վախի միավոր։ Ուրիշ ոչ մի բան, ինչ են վախենում։ Ասենք ինչ պատճառ կա։ Կամ ոստիկանապետը փորձում է ցույց տալ, որ ինքը ինչքան հավատարմությամբ, որ ինչ ունի, չունի հանել դրել է փողոց, կամ հրաման են տվել իրեն, որ գնա զորքերը հավաքի, փորձի վախեցնել մարդկանց, բայց իրանք չհամոզվեցին, որ մենք վախեցողը չենք։ Բայց Փաշինյանը ասում է, նշանակն անձամբ է գուցե վերահսկում։ Այսօր ասել եմ, մի գուցե մի բան կսովորի։ Էդ էլ հետագայում որպես, այսպես ասած, արդարացման բան, որ նայելը, դիտելը, գոնը մի փոքրիկ նշույլ կանդրադառնա։ Բազան, եւս մեկ անգամ մեր հետևորդներին կասեք, թե սահմանադրական դատանը ինչ ապօրինի որոշում է կայացել, որը վտանգներ իր մեջ ներառում։ Քիչ առաջ մասնագիտական վերլուծություններ կատարվում Էդգար Ղազարյանի կողմից, Գոհար Մելոյանի կողմից։ Ուրեմն, սահմանադրական դատարանը որոշում է ընդունել, որով հիմք է ստեղծել Ադրբեջանի կողմից թելադրված պահանջները կատարելու առնչված սահմանադրության հրճակագրի եւ ընդհանրապես սահմանադրության հետ։ Հիմա տեսեք, կառավարական հաստատելու մասին։ Ոչ, այո, ոչ միայն, բայց դա իրենք, այո, նայեք, կառավարականից ավելի իրենք մեկնաբանել են ամբողջ սահմանադրություն, նույնիսկ գեղարվեստական տեսարաններով, չլսված բան է դա։ Իսկ իրավական փաստաթուղթ է ստեղծում գեղարվեստական տեսարանը, որտեղ է գրված։ Մեկնաբանող։ Դատավորները ծնողը խժռում է զավակին, այսինքն այդ սկզբունքով են մեկնաբանել։ Հիմնական խնդիրը նաև ամենա սահմռկեցուցիչ, ես բառը գործածեմ, լավ բառը, սահմռկեցուցիչ, ասում են, որ սովոր են, մեկ-մեկ հայերենի հետ էլ թող աղերսվեն եւ առնչվեն։ Ուրեմն երևույթն ան է, որ սահմանադրական դատարանը փոխարեն հղում կատարի սահմանադրության, այնտեղից օգտվի իր որոշումները կայացնելու համար, մեկնաբանություններ է տալիս սահմանադրության այս կամ այն
դրույթին, ընդհանուր սահմանադրությանը, հրճակագրին, նրա սպառված լինելուն, չսպառված լինելուն, սա չլսված բան է։ Այդ սահմանադրական դատարանը ստեղծվել է սահմանադրություն պաշտպանելու համար, ոչ թե մեկնաբանելու համար։ Այդ կանոնակարգը իր մեջ վտանգներ պարունակում է եւ աշխատում է, նայեք, Վահեջան, տեսեք, տեսեք։ Կանոնակարգը ինչ է պարունակում իր, մի քանի կետեր կան, բայց հիմնական վերցնենք, որպեսզի ավելորդ մանրամասնությունների մասին չխոսենք։ Տեսեք, իրենք ասում են աշխատանքային կանոնակարգ ենք մշակել եւ հաստատել, չգիտեմ ինչ են արել։ Առաջիկա սահմանազատման եւ սահմանագծման համար, ճիշտ է։ Բա ի՞նչ կանոնակարգով է տեղի ունեցել Տավուշում սահմանազատում եւ սահմանագծում կոչվածը, որ չափանիշով չկա։ Չքան գիտեմ նախնական ինչ-որ մի բան ունեցել, այդպես հենց դա է ամբողջ խնդիրը։ Եվ այդ կանոնակարգն էլ չի սահմանում ուղի գծով, թե ինչ հիմունքներով, ինչ սկզբունքներով, ամբողջ կետերով թողնված, թե որտեղ ինչ հարմարությամբ եւ ինչ կերպերով են դա իրագործելու եւ ում շահին համապատասխանը դա լինելու։ Բնականաբար նրա ու թելադրում է այս ամեն ինչը, շատ բնական է։ Այսինքն եթե եկան միտեղ ասա արծված շենի մասին օրինակ խոսք կա, լսել եք այդպես բան, չեք լսել։ Գորիս կապանի հատվածը որ զիջել են, ի՞նչ կանոնակարգով։ Եվ մնացած բոլորը ի՞նչ կանոնակարգով, ի՞նչ աշխատանքային օրակարգով, որտեղ է այդ հաստատված գիծը, որտեղ են այդ սկզբունքները, այդ սահմանագծում, սահմանազատում կեղծ անվանտակ։ Եվ ասեց Ալիևը ինքը ասեց իր բերանով, չէ՞, ուզեցին տվեցին, վերջ։ Հիմա ես գրեք ասում, բայց այդպես ասեց։ Որից կապանը բանավոր դրով էլ հանձնել։ Տեսեք, հասկանում եք, պետական միտքն է այստեղ կարևոր։ Պետությունը ո՞նց է աշխատում, այդպես կլինի։ Այդպես հնարավոր է, որ այս պահին սա ենք ուզում, ահա լավ սա ձեզ։ Այս պահին նա մի քիչ հարմարացրեք։ Այդպես չի լինում։ Եվ այն գլխից ասել ենք բոլոր սահմանազատման, սահմանագծման այս ամբողջ միֆը պետք է լինի, եթե պետք է որ լինի, պետք է լինի Հայաստանի Հանրապետության օրենքների, սահմանադրության եւ օրենքների համաձայն, միջազգային բոլոր սկզբունքների եւ օրենքների համաձայն, երաշխավորներով եւ միջնորդներով նաեւ սահմանված։ Երկուստեք նստում են թափակ դռների հետ ու ինչ-որ բան են խորհրդակցում, դուրս են գալի ադրբեջանցիները հայտարարություններ անում տարբեր տեսակի, տարբեր որակի, տարբեր չափի։ Տեսել եք արտգործնախարարության արձագանքը։ Արձագանքը տեսել եք։ Դուք լավ եք զգում ձեզ այդ արձագանքից, անկեղծ եմ ասում։ Մոռացեք։ Ես 6 տարի ա մատ լավ չեմ զգում Սրբազան ջան։ Հիմա ես մտածում եմ հաջորդիվ ինչ ենք անելու։ Խնդրում եմ, հաջորդիվ կանենք, խնդրում եմ սա կհայտարեմ, բայց ուրիշ բան եմ ասում ձեզ։ Սա պետք է հասնի բոլորին։ Արտգործնախարարությունը արձագանքում է Ադրբեջանի արտգործնախարարության կամ չգիտեմ, իմ արմնի ասելիքին, որ պետք է Արցախյան պատերազմի կամ մեր կողմ, մեզ համար, մեր հերոսամարտի բոլոր մասնակիցներ դատապարտվեն։ Բառացի չասեմ։ Հստակ է, չէ՞ դա։ Այն թոքի պատմությամբ էլ չսարքեմ, որ ես ոչ մի բառ սխալ չեմ ասել միջայլից։ Ուրեմն արձագանքը ո՞րն է դրա։ Հարցադրումներով այդ քնքուշ արձագանքը, հեզաճկուն, հեզաճկուն հարսիկի պես, հա, որ հայ հանկարծ մեզ ձեր չ, դա է արձագանքը։ Այդպես են արձագանքում, այդպես է սեփական ժողովրդի շահերը պաշտպանում։ Չէ՞ որ այդ քաղաքացիները իրենց ծնողներն էլ ով գիտի մեջը, ով գիտի իրենց ծնողներ, իրենց ընտանիքներից էլ անդամներ, այդ բոլորը մասնակից չեն։ Չեն ուզում սրան, ուզում են խաղաղություն ապրել։ Ինչը սրան, այդ ո՞նց է Ադրբեջանը անընդհատ սրումը, իրենք ո՞չ։ Լավ չեն ուզում սրան, թող համապատասխան համարժեք պատասխան տան։ Կարելի է այդպիսի արտգործնախարարությունը ոչինչ չասող, հնարավոր է այդպիսի բան։ Սրան մասին է, որ որևէ ինստիտուտ, այդ տրամաբանության նաև էս դատարանը եւ այդ դատավորները, այդ սրանք ուր են, այդ նկարները։ Այս մարդիկ պետք է զգան, որ իրենք հանցագործ են, եթե չզղջան, իրենք պետք է զգան, որ հանցակ, եւ այսպես յուրաքանչյուր քաղաքական պաշտոն ստանձնած մարդ, ով համագործակցելու է, կատարելու է օրենքից դուրս, այս ծառայամիտ կերպով, այս չարիքի երանգները,
պետք է ինքը զգա այդ ծանրությունը իր վզին, այո, չի բացառվում, որ հաջորդ քայլը լինի հենց իրենց տուն գնալը, չի բացառվում։ Դատավորների տուն է։ Այո, հնարավոր ասելու ես ինչ է կարել դու, թաղը իմանա, որ ով է իրենց մոտ ապրում, ինչ դավաճան, հասկանան, որ ովքեր են այդ հանցագործները, փողոցում լինի, դպրոցում լինի, բակերում լինի։ Դե կարծիքով Վահե Գրիգորյանը դա կհասկանա, օրինակ ինքը։ Ո՞վ ուզում է լինի Վահե Գրիգորյան, թե ուրիշ մեկը, այս դրանց անունները։ Դե գերի ժողովուրդ։ Այդ են ճաշովն այն ծաղկող։ Ցավիսի։ Ոխ, քո անվանակիցն է։